Լույս է տեսել ազգային երգարան գրպանի ժողովածուն։ Աննախադեպ ձեռնարկում հայ ազգային երգը ներկայացված է ծննդյան պատմությունից սկսած։ Ժողովածուի ստեղծմանը մասնակցել է Հայաստանի գրեթե ամբողջ երաժշտական աշխարհը՝ երաժշտագետներ, կոմպոզիտորներ, երգիչներ ու բանասերներ։ Իր մեջ ընդգրկում է մեկ հատորյակ հանրագիտակ հայ երգի մասին ամբողջ տեղեկություններով, հակիրճ, գեղեցիկ, բովանդակալից։ Եվ իհարկե 20 հատոր մեր ամբողջ ազգային երգը իր բոլոր դրսևորումներով։ Դա հոգևոր երգն է եւ ժողովրդական երգ է։ Գրպանի ազգային երգարանի 21 գրքույկներում կա 659 երգ, առանձին հատորում կոմիտասի ստեղծագործություններն են։ Երգի մոտ 20%-ը սփյուռքահայ կոմպոզիտորների ստեղծագործություններ են։ Որոնց համար այս գիրքը, այս ժողովածուն սպասված է, ցանկալի է, որովհետեւ հայ երգի միջոցով է, որ նաեւ մենք կարողանում ենք սփյուռքում հայ ինքնության խնդիրներով զբաղվել։ Բացառիկ ժողովածուն ստեղծելու համար պահանջվել է շուրջ 4 տարի։ Հայաստանի կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանի խոսքով գրպանի երգարանը կնպաստի ազգային երգարվեստի տարածմանը։ Շատերը գիտեն, ասենք թե երգը, չգիտեն ով է հեղինակը, կոմպոզիտորը, եւ չգիտեն ով է բանաստեղծը։ Այդ երգարանները այդ հնարավորությունները տալիս են։ Ազգային երգարան գրպանի ժողովածուն շուտով հնարավոր կլինի ձեռք բերել գրախանութներից։ Գրիգոր Գևորգյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։